Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Երվանդ Բոզայանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բոզայան, մինչև ամսի 11-ին Նիկոլ Փաշինյանը կգնա Ռուսաստան, ասում էր, որ մեր առաջնահերթությունները լինելու են գերիների հարցի լիարժեք լուծումը եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցը։ Փաստացի գնաց հանդիպման, եղավ եռակողմ հայտարարություն, բայց այդպես էլ գոնե մեկ գերու հարց Նիկոլ Փաշինյանը չկարողացավ լուծել։ Ինչու՞, որովհետև այդ հնարավորությունը չուներ, ընդհանրապես չի բարձրաձայնել այդ հարցի մասին ըստ ձեզ, թե հնարավոր է որ բարձրաձայնած լինի, բայց լուծված չլինի ուղղակի։ Նախ սկսենք, որ օրակարգը այդ հանդիպման հիմնականում թելադրում էր Ռուսաստանը, Ադրբեջանը ամբողջովին համահունչ էր այդ օրակարգի հետ, ինչու, որովհետև Ռուսաստանը ուզում է, որ կոմունիկացիաները բացվեն, որպեսզի խաղաղությունը ավելի ֆունդամենտալ լինի, որտեղ պատերազմը իրեն շահավետ չէ, պատերազմը օբյեկտիվորեն կարող է ներքաշել Թուրքիային այս process-ի մեջ, Ռուսաստանը ինչ-ինչ հանգամանքների ձեռնելով չի ուզում ուղիղ հակամարտության մեջ մտնել Թուրքիայի հետ, այդ իսկ պատճառով իրեն շահավետ է որ լինի հաստատվի խաղաղություն։ Ադրբեջանը ստացել է ամեն ինչ, ինքը միշտ հայտարարում էր, որ եթե ինքը ստանա իր տարածքները, ինքը կարող է բացել կոմունիկացիաները։ Հիմա ինքը արդեն կարող է բացել կոմունիկացիաները, այսինքն այս օրակարգը Հայաստանի շահերի հետ որևէ առնչություն չուներ։ Բնականաբար կոմունիկացիաների բացումը օբյեկտիվորեն նաև Հայաստանին կարող է շահավետ լինել, սա օբյեկտիվ ոնց որ ասենք անձրև է գալիս, մոտավորապես այդպես։ Բայց ասել, որ Հայաստանը ինչ որ հաջողություն է արձանագրել այս հանդիպան ժամանակ, ուղղակի մեղմ ասած չի կարելի, որովհետև մեծ հաշվով Հայաստանը պարտված կողմ է եւ պարտված կողմը պրակտիկորեն կարելի ասել հաստատում է իր պարտությունը եւ նույնիսկ հումանիտար տարրական խնդիրները ինչպես որ գերիներն է ինքը փաստացի Հայաստանին չեն թույլ տալիս որ ինքը արագ լուծի։ Ես գրեթե կասկած չունեմ որ ինքը վաղ-թե այս խնդիրը լուծվելու է, որովհետեւ զա 21-րդ դարում խայտարակություն կլինի որ բոլորի աչքի առաջ այն 62 զինվորը փաստում որ գերերվածին Ադրբեջանի կողմից այդ խնդիրը չլուծվի։ Բայց պարզապես Ադրբեջանը զգալով Հայաստանի թույլությունը, թույլ կողմը, ինքը անընդհատ, այսպես ասած, հեգնանքով է վերաբերում այս խնդրին եւ անընդհատ փորձում է որոշակի նոր զիջումներ կորզել Հայաստանից։ Սա է խնդիրը, այսինքն այստեղ ոչ մի ուրիշ խնդիր չկա։ Այս օրակարգը արդեն հաստատված է Ռուսաստանի կողմից, հայկական կողմը պարզապես ստորագրել է, այստեղ երկրորդ կարծիք անգամ չկա որ ինչ-որ հաջողության մասին ասել։ Ես ի սկզբանե համոզված եի, որ գերիների խնդիրը արագ չի լուծվելու, որովհետև հայկական կողմը օբյեկտիվորեն չի կարող որևէ ինչ-որ պահանջներով հանդես գալ, դա պարտված կողմ է, հատկապես Այսինքն նորմալ է այս վիճակը, պարոն Շատ վատ վիճակ է։ Հնարավորությունները այնուամենայնիվ կան, բայց մենք չենք օգտագործում։ Տեսեք, հնարավորությունը հետևյալն է, քանի որ պարտված երկիր է, պարտված ղեկավար է, երկու գործոն իրար հետ միասին, դա բերում է այն բանի, որ Հայաստանը ստեցան որևէ ռեսուրս չունի հաջողություն հասնելու ցանկացած բանակցությունների պարագայում։ Եթե այս ղեկավարը հեռացվի իշխանությունից եւ նոր մարդ գա, որ պետք է շարունակի բանակցել, ինչ որ բան կարելի է փոխել, շատ բան հնարավոր չէ փոխել, որտեղ մենք այնուամենայնիվ պարտվել է ոչ միայն Փաշինյանը, այլ պարտվել է Հայաստանը իր բանակով, մենք բոլորս պարտվել ենք կոնկրետ այդ մարդու պատճառով։ Ես չգնանք թե ինչ պատճառներով են դա եղել, դա փաստ է արդեն, հա։ Եվ եթե լիներ, ասենք, ուրիշ մարդ, ուրիշ բանակցող լիներ, ապա այդ բանակցողը արդեն կարող էր ինքը քանի որ ներկայացնում է այսպես ինքը պարտությունը չի ստորագրել, ինքը բազմաթիվ բանավոր համաձայնություններ կան, որ ինքը կարող էր նորից ճշգրտել։ Եվ հաշվառելով այս հանգամանքը, ինքը կարող էր որոշակի, այսպես ասած, խնդիրներ կարողանալ լուծել, օրինակ ասենք հումանիտար խնդիրներ։ Իհարկե, տարածքային խնդիրների մասին այլևս անիմաստ է խոսել, Հայաստանը դեռ երկար ժամանակ պետք է հզորանա, ուժեղանա, որ նոր կարողանա ինչ-որ ամբիցիաներ դնի։ Իհարկե, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդրի հետ կապված հիմա անլուրջ կլիներ, որ Ադրբեջանը համաձայնվեր, այն ժամանակ չէր անձայն, հիմա առավել եւս բան չի անի, լավ է որ մենք ստեցան այդ խնդիրը թողեցինք հետագային մանավանդ որ դրա մեջ շահագրգռված են նաև Ռուսաստանը, այսինքն եթե Ռուսաստանը շահագրգռված չլիներ, մենք այդ խնդիրները տանուլ կտայինք։ Պարոն Բոզայան, ամսի 9-ի նոյեմբերի 9-ի փաստաթղթի համաձայնագրի ստորագրումից հետո անընդհատ է խոսում, որ մեր բանակցողը պետք է փոխվի, որովհետև Նիկոլ Փաշինյանը այլևս բանակցությունները վարել չի կարող։ Դա դասագրքային ճշմարտություն է, քաղաքագիտական դասագրքային ճշմարտություն է։ Իշխանականները եւ իշխանամերձները այլ բան են ասում, իրենք ասում են, որ մենք ունենք պատասխանատվություն
մեզ մանդատ են տվել եւ մենք դեռ պետք է շարունակենք իշխանության գլխին մնալ։ Դա գիտեք, դա իրենց կողմից անբարոյականություն եւ անամոթություն է, որտեղ այդ մանդատը իրենք մսխել են լրիվ, իրենք մանդատը տված են, այդ պատահական մարդիկ մսխել են այդ մանդատը, իրենք հենց պատասխան են տալու հայ ժողովրդի առաջ Հայաստանի այս պետության կազմակերպման համար, Արցախի պետության կազմակերպման համար, պատերազմի համար եւ այն 5000 զոհերը, իրանք արյան տակ են մտել արդեն, իրենք չեն հասկանում թե ինչի տակ են պատասխանատվություն տալու։ Հաջորդ հանդիպումը եւ ուղղակիորեն այդ մարդիկ ուղղակի չպետք է խոսեն, իրենք պետք է տունը նստեն, տնից դուրս չգան։ Եվ լավագույն դեպքում այն մարդիկ, ովքեր որ խիզախ են, խիզախություն են, խիզախ քայլ են անում եւ խոստովանում են իրենց բանը եւ դուրս են գալիս, այդ մարդկանց կարելի է հասկանալ։ Այսքան մարդիկ, ովքեր որ մինչ այսօր մնում են այս իշխանության կողքը եւ հենց ինչ որ արդարացման ինչ որ բաներ են դրում, ես այդ մարդիկ որևէ շանս չունեն արդարանալու հետագայում։ Դրանք ամբողջովին լիակատար պատասխանատվություն են կրելու Փաշինյանի հետ միասին։ Հիմա հունվարի 11-ի հանդիպումից հետո արդեն ինչ որ բաներ པարզ չեղավ, հենց Նիկոլ Փաշինյանի տեսքին նայելով, հա, որովհետև այնտեղ այդպես հաղթողի կերպար չկար, շատ խեղճ կեցվածք ուներ Նիկոլ Փաշինյանը։ Այո, բնականաբար այդ կեցվածքը տեսնելուց հետո բարձր պահել, ինչ որ փոփոխություններ, տրամադրությունների փոփոխություններ չեն ենթադրվում, որ այնուամենայնիվ եղավ հանդիպում, մենք տեսանք, որ իսկապես Նիկոլ Փաշինյանը չի կարող այլևս բանակցությունների բոլորի համար դա տեսանելի է, այսինքն այստեղ մենք ում ենք համոզում։ Սա նույնիսկ եմ կրկնում, բացի ավարտված անգրագետներից, բոլորի համար հասկանալի է, որ պետության շահի տեսակետից պետք է այդ մարդը փոխվի։ Դա միանշանակ է։ Սա պարզապես այդ մարդը չի փոխում բառից բուն իմաստով իր աթոռը եւ իր անվտանգությունը փրկելու համար։ Այսինքն ինքը վախենում է, որ ինքը պետք է պատասխանատվության ենթարկվի, ինքը այդ աթոռը պահել է երկու ձեռքով միայն դրա պատճառով։ Ուրիշ ոչ մի բան, ամբողջ պետությունը փաստորեն այսօր դժվում է այդ մարդու պատճառով։ Սա է խնդիրը եւ այդ մարդկանց պատճառով, ովքեր որ իրեն օգնում է այդ աթոռը պահել։ Պարոն Բոզյան, այսօր մեր անվտանգության հարցը դեռ լուծված չէ, որովհետեւ կրակոցներ են դեռ լինում, Ստեփանակերտի ուղղությամբ մեկ վիրավոր ունենք, այս հարցը ինչպես պետք է կարողանանք լուծել, որովհետեւ մի կարևոր էլեմենտ եմ ուզում ասեմ, ընդհանուր առմամբ, երբ որ պետության շահի եւ ղեկավարի խնդիրը առաջ գալիս, դիլեմայի առաջ էր գալիս, չէ՞։ Պետության ղեկավարը միշտ պետք է զգա այդ իր պատասխանատվությունը եւ քայլ անի, նույնիսկ իր հեճուկս իր շահերի քայլ անի, որտեղ դա պետության խնդիրն է եւ պատմությունը կարձանագրի դա։ Տեսեք, օրինակ առաջին նախագահան 98 թվականին հասկանալով, որ օբյեկտիվորեն իր հետ համաձայն չեն իր թիմակիցները ուժային կառույցի ներկայացուցիչները, ինքը կամովին հրաժարական տվեց։ Կարող էր, չէ՞, ասենք հրահարել քաղաքացիական պատերազմ, կամ երրորդ նախագահան 2018 թվականին, երբ որ բազմաթիվ մարդիկ էին հավաքված եւ պահանջում էին, մարդը հրաժարական տվեց, որտեղ մարդը չէր ուզում գնալ մեծ բախումների, չէ՞։ Այսինքն այդ մարդիկ փաստացի ցույց տվեցին, որ պատրաստ են հանուն պետական շահերի զոհաբերել իրենց անձնական շահերը եւ իրենք զոհաբերեցին։ Հիմա այս մարդը այս պայմաններում ինքը շատ ավելի մեծ վնաս է տվել, կամ մնացած բոլորը իրար հետ միասին, չգիտեմ, բոլորի մեղքերը վերջին, չգիտեմ, 100 տարվա որ հաշվես, շատ ավելի քիչ մեղքեր ունի, քան այս մարդը։ Այս մարդը ինչ է արել, պատերազմ է արել, Արցախի պետականությունն է փաստորեն ոչնչացրել, Հայաստանի պետականությունն է կասկածի տակ դրել, բազմաթիվ մոտավորապես 10-ից 12 միլիարդ դոլարի վնաս է հասցրել պետությանը, Հայաստանին, հայ ժողովրդին, տնտեսությանը, բոլոր քաղաքացիներին առանձին վերցրած։ Եվ այդ մարդը փաստորեն կարճում է այդ աթոռին միայն այն բանի համար, որ ինքը վախենում է, որ իրենք պետք է կանչեն պատասխանատվության եւ մի խումբ մարդիկ իրեն դրա համար աջակցում են։ Ինչ է դա նշանակում։ Այդ օրը միևնույնն է, չի գալի։ Միանշանակ գալու է եւ այդ մարդիկ, ովքեր որ իրեն աջակցում են, այդ մարդիկ հավասար պատասխանատվություն են կրելու։ Ոչ մի արդարություն դրանց համար այլևս չի լինելու, որտեղ այդ մարդիկ վնասում են ամեն օր, ամեն ժամ Հայաստանի պետության շահերը։ Պարոն Բոզյան, նոր եռակողմ համաձայնագրի հետ կապված անդիմության ներկայացուցիչները մտահոգություններ ունեն, բայց օրինակ իշխանականները այդքան էլ մտահոգված չեն ու կարծես թե նոր հնարավորությունների, տնտեսական հնարավորությունների մասին են խոսում, այնուամենայնիվ մենք հիմա մտահոգվելու տեղ ունենք, թե հակառակը։ Տեսեք, ես այդ հարցին sense պատասխանեմ, ընդհանրապես որպեսզի մենք կամ իրատեսական է Ադրբեջանի հետ որևէ կապ ունենալ։ Տեսեք, ես չեմ ուզում, որ մենք կաղապարների մեջ մնանք եւ ավելի պետք է հեռուն նայենք հասկանալու։ Տեսեք, մեր պետությունը հարված է ստացել։
հարված տածած պետությունը պետք է փորձի վերականգնել իր պետական ատրիբուտները, որովհետև այսօր պետության հանդեպ որևէ վստահություն չկա, բանակի հանդեպ վստահություն չկա, բանակը պարտվել է եւ այդ պարտության պատճառով մարդիկ վախենում են իրենց երեխային ուղարկեն բանակ։ Բացի այդ, բազմաթիվ տարածքներում մարդիկ վախենում են ապրել, որտեղ իրենք հասկանում են, որ հայկական բանակը կարող է չերաշխավորի իրենց անվտանգությունը։ Եվ այստեղ կա վտանգ, որ այդ մարդիկ կարող են արտագաղթել Հայաստանից, որտեղ իրենց մոտ չկա արդեն վստահություն պետության հանդեպ ընդհանուր առմամբ։ Սա լրջագույն վտանգ է իրենց ներկայացնում։ Այս մթնոլորտը պետք է շատ արագ փոխենք։ Արագ փոխելով ինչ է պետք։ Առաջին, պետք է մարդկանց բացատրենք, որ ըստ էության պատերազմի վտանգը արդեն հեռացել է։ Դրա համար մեզ օգնում է Ռուսաստանը։ Ռուսաստանը այսօր շատ մեծ դեր է կատարում, որպեսզի այդ Հայաստանի տեղը, այդ երաշխավորությունը տա, այսինքն մարդիկ բազմաթիվ տեղերում մարդիկ ապրում են Ռուսաստանի երաշխավորությունը։ Սա խայտառակություն է, սա ամոթ է, բայց դա փաստ է։ Մեր սուվերենությունը փլուզված է այս բادوությամբ։ Այսինքն Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ երաշխիք են ման գալիս Ռուսաստանից, այլ ոչ թե Հայաստանից։ Դուք հասկանում եք, սա ինչ է նշանակում։ Այս մթնոլորտում մենք պետք է կարողանանք վերականգնել մեր պետականությունը եւ կարողանանք փորձել առաջին քայլերը անել խաղաղ կյանքում ապրելու համար։ Հիմա Ռուսաստանը պահանջում է, որ մենք կոմունիկացիաները բացենք։ Ինչի է պահանջում, որովհետեւ ինքը ասում է, որ եթե կոմունիկացիաները չեք բացում, բացում դա մեսեջը, որ դուք ուզում եք էլի պատերազմեք, Ադրբեջանը կարող է ավելի շատ նախապատրաստվի եւ Թուրքիային ներքաշի։ Հիմա օբյեկտիվորեն հաշվի առնելով այս հանգամանքը, մենք համաձայնվում ենք դրա հետ։ Թեև դժվար է մի երկրի հետ, որը սանձազերծեց այս պատերազմը, որի արդյունքում մենք 5000 զոհ տվեցինք, հսկայական տարածքներ կորցրեցինք, դժվար է այդ մարդկանց հետ բանակցել, բայց այնուամենայնիվ պետք է բանակցել։ Այսինքն հնարավոր է ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում։ Տեսեք, օրինակ եթե մենք պետք է դեմարկացիա եւ դելիմիտացիայի խնդիրներ լուծենք սահմանների, որպեսզի մարդկանց գոմերն ու չգիտեմ յուղերը չբաժանեն, մենք պետք է ստեղծենք միջպետական հանձնաժողով, չէ՞ որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Միջպետական հանձնաժողովի ստեղծման համար մենք օբյեկտիվորեն պետք է ունենանք դիվանագիտական հարաբերություններ։ Այսինքն տարբերակ չկա։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։ Այլ տարբերակը դա նշանակում է մենք անորոշ ենք պահում մեր սահմանները։ Անորոշ պահելու սահմանների հետ պարագայում դա լուրջ վտանգ է, որտեղ նույն Թուրքիան, նույն Ադրբեջանը մեծ ամբիցիաներ ունեն, օրինակ Զանգեզուրի վրա, հասկանու եք, կամ եթե այդ անորոշությունը պահում ենք, Թուրքը ցանկացած պահի կարող է ասի այս գյուղներն են մերը։ Այսինքն մենք պետք է կարողանանք, մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք չենք կարող մեր գլուխը կողենք ավազի մեջ, ասենք որ մենք ոչ մեկի հետ չենք ուզում շփվենք։ Օբյեկտիվ իրականությունը սա է։ Այսինքն մենք պետք է իրատեսությունը փորձենք իրատես լինելով, փորձենք կարողանանք հասկանանք որ կետից սկսենք վերականգնել մեր պետականությունը, որտեղ այստեղ լրջագույն բացի տնտեսական սոցիալական խնդիրներ, այստեղ շատ կարևոր խնդիր կա մարդկանց մոտ կորելը վստահությունը մեր պետականության հանդեպ։ Երբ որ 20 տարի առաջ մարդիկ ասում էին, որ բանը, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանը ֆորպոստ է սարքել Հայաստանը, Ռուսաստանի բան, հիմա դուք պետք է երազեք, որ ֆորպոստ լինեք Ռուսաստանի համար, որտեղ հիմա այսօր համատած 20 տարվա Հայաստանի հետ, այսօր Հայաստանը ուղղակի պլինտուզից ցածր է Հայաստանի սուվերենությունը, Հայաստանի պետականության աստիճանը։ Սա ակնհայտ է բոլորի համար տեսանելի է։ Սա ուղղակի ամոթալի վիճակի մեջ է։ Մենք շատ վտանգավոր վիճակի մեջ կարող ենք հայտնվել, մենք աբխազացման process կարող է գնալ Հայաստանում, որը պետք է կանխենք։ Իսկ կանխելու համար այս ավանտյուրիստներին պետք է մենք հեռացնենք իշխանությունից, պետք է գան իրատես մարդիկ, որոնք շատ ռեալ պատկերացնում են, փորձ ունեն պետական շինարարության, եւ այդ մարդիկ կարողանան իսկապես կամած միանգամից հնարավոր չի լինելու։ Միանշանակ եմ ասում, փուլ վերականգնեն մարդկանց հանդեպ այդ վստահությունը։ Պարոն Բոզյան, կխնդրեմ անդրադառնալ զինվորական ղեկավարության այսօրվա պահվածքին, որովհետև մենք մինչև պատերազմի ավարտը կարծես թե ինչ որ հույսեր ունեինք գոնե զինվորական ղեկավարությունից, բայց այսօր ինչպես տեսնում ենք, կարծես թե իրենք էլ սպասարկում են Նիկոլ Փաշինյանի շահերը։ Ինչ հնարավորություններ, ինչ քայլեր ունեին անելու զինվորական ղեկավարությունը, որ այդպես էլ չարեցին։ Տեսեք, ընդհանուր առմամբ Հայաստանում զինվորական ղեկավարություն որպես այդպեսին գոյություն չունի։ Դրանք ես չեմ ուզում ձևակերպել, որովհետև այդ մարդիկ երթում են տալիս Հայաստանի Հանրապետությանը, պետությանն են երթում տալիս։ Այսօր պետությունը փաստորեն կազմակերպված է, տարածք է կորցնում պետությունը։ Հայաստանը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորն էր համարվում ըստ մեր դոկտրինով։ Այսօր Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր դարձել է Ռուսաստանը։ Այսինքն մենք արդեն զրկվել ենք այդ ֆունկցիայից, մենք պարտվել ենք։ Սա այն վիճակն է, որ երբ որ ցանկացած երկրում զինվորական ղեկավարությունը հաշիվ է պահանջում պետության ղեկավարից եւ հեռացնում է նրան,
եւ կոչ է անում, որպեսզի քաղաքական ուժերը պատրաստվեն նոր ընտրությունների։ Եթե այստեղ մենք մարդ լինեին, այդ մարդիկ, որ կոչվում են զինվորականներ, այդ մարդիկ պետք է հեռացնեին Փաշինյանին, հրավիրեին ամբողջ քաղաքական վերնախավին, նախապատրաստեին, առաջարկեին թե ում եք տեսնում դուք վարչապետի պաշտոնում, հետո այդ մարդիկ բանակցելու արդյունքում անցկացնեին խորհրդարանական ընտրություններ, իրանք երաշխիք պետք է լինեին Հայաստանի կայունության համար։ Ամբողջ աշխարհում այդպես է գնացել։ Օրինակ Թուրքիայում, երբ որ իշխանության էին գալիս ավանտյուրիստները, իսլամական ավանտյուրիստները, երբ որ այդ ավանտյուրիստների քայլերը շատ վտանգավոր էին դառնում, թուրքական բանակը 4 անգամ միանգամից վերցրել է իշխանությունը իր ձեռքը, հեռացրել է այդ ավանտյուրիստներին եւ անցկացրել է արտահայտ ընտրություններ եւ արտահայտ ընտրությունների ժամանակ նորից բերել է չափավոր աշխարհիկ մարդկանց, ովքեր որ կարողացել են այդ հնարավորությունը մեր որովհետեւ ես նույնիսկ կրկնում, որտեղ մենք ունենք կրտած զինվորական վերնախավ։ Դրանք ինչ զինվորական վեր։ Դրանք էլ այս պատերազմը sense արդյունք տվեց։ Այդ մարդիկ, ես մի հարց տամ, եթե գլխավոր շտաբի պետը ինքը հաշվետվություն է ներկայացնում պետության ղեկավարին եւ հայտարարում է, որ մենք հնարավորություն չունենք, մեր հնարավորությունները սահմանափակ են լայնածավալ պատերազմի համար, իսկ պաշտպանության նախարարը լրիվ դոկտրինով է հանդես գալիս։ Ինչու ինքը չի հակաճառում դրա հետ կամ չի հայտարարում ղեկավարին ասի, որ մենք պետք է փոխենք կամ հրաժարական տա, եթե չի համաձայնում։ Կամ եթե պատերազմի ժամանակ 4-րդ օրը ինքը ներկայացրել է իրավիճակը եւ ներկայացրել է թե ինչ վտանգներ կարող են լինել եւ դրանից հետո ինքը հրաժարական չի տվել, մինչեւ մել հրաժարական չի տալիս։ Ինչպես կարելի է բնութագրել այդպիսի մարդու։ Հասկանում եք, այդ մարդը պետք է պատասխան տա իր գործունեության համար։ Միանշանակ պետք է պատասխան տա, որովհետև այդ մարդը երթում է տվել Հայաստանի Հանրապետությանը, ինքը փաստորեն դրժել է այդ երթումը, իսկ երթում դրժմել նշանակում է կանգնել ռազմական տրիբունալի առաջ։ Դա միանշանակ է։ Ինքը փաստացի ուրիշ տարբերակ չկա, ցանկացած երկրում այդպիսի ընտրություն կա։ Զինվորականը իրավունք ունի թեականով, չգիտեմ, պահկվի սեղանի տակ կամ տակից ինչ-որ թաքուն բան ասի կամ չգիտեմ ինչ անի կամ այսպես անի կամ այնպես անի։ Զինվորականը ինքը շատ հստակ դիրքորոշում պետք է ունենա տարբեր հարցերի շուրջ։ Սա է խնդիրը։ Պարոն Բոզյան, նայեք, մենք ասում ենք, որ այսօր Ռուսաստանն է մեր անվտանգության երաշխավորը, այսպես ասած, այնուամենայնիվ Թուրքիան եւ Ադրբեջանը այսօր դեռ ինչ են պլանավորում, ինչ պետք է մենք սպասենք այս պետություններից։ Տեսեք, ես միշտ ասել եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանին դիտարկում են որպես խոչընդոտ իրենց ծրագրերի իրագործման համար։ Իրենք խոչընդոտ են համարում։ Պարզապես իրենք չեն կարող այդ խոչընդոտը ամբողջովին իրականացնել, որովհետև հանգամանքներ կան։ Մեկը ասենք Ռուսաստանի հետ հարաբերություններն Հայաստանի հետ։ Ինչ եղարեցին, իրենք վերջին 30 տարի մեջ ման էին գալիս հնարավորություն, որպեսզի այդ խոչընդոտը վերացնեին, չէ՞։ Իրենք ինչ եղա, երբ որ սորոսական իշխանություն եկավ իշխանության Հայաստանում, սորոսականները Հայաստանում եկան իշխանության Հայաստանում, Թուրքիան եւ Ադրբեջանը հասկացան, որ Հայաստանում եկել է մի իշխանություն, մեր ժողովուրդը սեփական ձեռքերով բերել է իշխանության մի մարդկանց, որոնք ունեն խորը անվստահություն Ռուսաստանի հանդեպ։ Հիշում եք Փաշինյանի այն լկտի հայտարարությունը, որ ժամանակ է եկել է, որ Ռուսաստանը համակերպվի մեր հետ։ Այո։ Այսինքն այդ մարդը այնքան ցնդաբանական բաների մեջ էր մտած եւ այնքան էր ինքնասիրահարված, որ մտածում էր, որ փոքր Հայաստանը կարող է ամեն ինչ անել, որ համակերպվի Ռուսաստանը իր հետ։ Հասկանում եք։ Ինչ արեց Ռուսաստանը ուղղակիորեն ինչ արեց։ Ուղղակի ցույց տվեց իր համահրական այդ վերաբերմունքի հանդեպ այդ իր սառը վերաբերմունքը, որի արդյունքում միայն այդ վերաբերմունքի պատճառով Թուրքիայում եւ Ադրբեջանում հասկացան, որ իրենց աստղային ժամը եկել է, որ Հայաստանի հանդեպ հաշվեհարդար լինի։ Եվ ավելին կարող եմ ասել, դա քիչ էր։ Այդ մարդը ամեն ինչ արեց, որ պատերազմ հրաժարվի։ Ամեն ինչ արեց, հնարավորի անհնարին բոլոր քայլերը արեց, որպեսզի պատերազմ լինի, որի համար պետական հանձնաժողով պետք է լավ ուսումնասիրի, թե ինչն էր շահագրգռվածությունը Փաշինյանի, որպեսզի ինքը հետևողականորեն ամեն ինչ արեց, որ պատերազմ հրահրի, որ մենք այսպիսի արդյունքներ ունենանք։ Երբևէ հնարավոր է, որ այդ բոլոր բաները, ինչի մասին դուք ասում եք, բացահայտվեն։ Միանշանակ չի կարող չբացահայտվել։ Չի կարող։ Եթե իրենք մի հատ ապրիլյան պատերազմի, որտեղ մի քանի հեկտար տարածք էր քնիչ հանձնաժողով էին սարքել, այստեղ համազգային ամբողջ հայության անունից պետք է հանձնաժողովն աշխատի եւ բոլոր այդ հանցագործները պետք է պատասխան տան, որովհետեւ ինչ է նշանակում մենք պետություն ենք կորցրել, երկրորդ պետականությունը կորցրել ենք, մենք ունեինք Արցախի պետականություն, մենք կորցրել ենք այդ պետականությունը եւ եթե մենք կարողանանք պահպանենք այնտեղ ուղղակի հայություն մոտակա 20 տարվա ընթացքում, ես կհամարեմ մեծ հրաշք եւ թող անպագորգոր տեսլականներով հիմա քաղաքականները հանդես չգան, որ մենք չգիտեմ կվերադառնանք 1 տարի հետո կամ սա կեղծ խոսքեր են։ Մենք 20 տարի պետք է հետևողական աշխատենք, կարողանանք պահպանել այնտեղ հայությունը, որպեսզի հետո 20 տարի անց
մենք կարողանանք տեսնենք, մենք շանս կունենանք երկրորդ անգամ հայկական պետականությունը վերականգնենք։ Մեզ կարծում եմ, որ մեր ժողովուրդը ճիշտ է 2000 տարվա պատմություն ունի, բայց ինքը զուտ պետականաշինարարության տեսակ ինքը նոր ժողովուրդ է, ինքը երեխա ժողովուրդ է։ Ինքը շատ բաներ չի հասկանում։ Էմոցիոնալ է շատ։ Սա է խնդիրը։ Մենք թեկուզ այս պարտությունից հետո եւ այս դժվար իրավիճակում լինելուց հետո կկարողանանք այնուամենայնիվ մեր գլուխը բարձրացնել։ Գիտեք, դա կախված է մեզանից։ Մեր ժողովրդից մենք դառը պարտություններ տեսել ենք։ Մենք դառը պարտություն տեսել ենք 15 թվականը, մենք 20 թվականը, մենք այլընտրանք ունենք, եթե մենք այս մթնոլորտը պահպանենք, այս վատ մթնոլորտը պահպանենք, մենք ընդհանրապես Հայաստանն է կկորցնենք։ Ես 100% եմ ասում, որովհետև գիտեք, ես մի բան ասեմ ձեզ, էլի, Ռուսաստանը Հայաստանի դայակը չէ, որ անընդհատ փորձի երեխային հանգստացնի, երեխան լացում է հանգստացնի։ Մենք ինքներս պետք է հասկանանք, որ ժամանակն է եկել, մենք պետք է ինքնահանգստանանք, մենք պետք է այդ խուճապային տրամադրություններից դուրս գանք, մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք հիմա խուճապի մեջ ենք հայտնված։ Այս անձի գործոնը խուճապ է առաջացնում, ինչի որտեղ այս անձը անհաջողության եւ վնասի խորհրդանիշ է դարձել։ Այս մարդը եկավ բոլոր հարցերում մենք վնասներ կրեցինք։ Մենք վնաս կրեցինք կորոնավիրուսի ցուցիչների մոմենտով, մենք վնաս կրեցինք տնտեսական զարգացման իմաստով, մենք վնաս կրեցինք բոլոր բարոյական արժեքների տեսակետից։ Հիմա մենք վնաս ենք կրել պատերազմի արդյունքներից։ Սա արդեն ակնհայտ է բոլորի համար, հասկանում եք, իրենց կողմնակիցները պետք է ամոթից տնից դուրս չգան, որտեղ այդ իրենց կողմնակիցները իրենք աջակցում էին, այդ մարդիկ էլ են բարոյական պատասխանատվություն կրում են 5000 զոհված երեխաների համար։ Բայց լավ էլ դուրս են գալիս, դուրս են գալիս այդ որտեղ պետությունը հավատում, որ իրենց վերջն է լինելու։ Գալի հաջող պետությունը որ գա, ինքը պետք է պատասխանատվության կանչի ոչ միայն Փաշինյանին, այլ նաև բոլոր այն շարքային քաղաքացիներին, որ իրենք այսպեսի լկտի ձևով պահում են իրաց։ Իրենք պետք է հասկանան, որ 5000 երեխաների պատասխանատվություն իրանք էլ են կրում։ Եվ այդ կրելու պետք է իրավական հետևանքներ ունենա։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպես այդ իրավական հետևանքներ ունենան։ Ինչ է նշանակում, մարդը ունեզրկվել է, ինքը տուն ուներ Շուրլուխում, ունեզրկվեց տնից։ Ինքը տուն ուներ Քարվաճարում, ունեզրկվեց տնից։ Տուն ուներ Շուշիից, ունեզրկվեց տնից։ Այսինքն փաստորեն այն անձնավորությունը, որ այստեղ բանը, չգիտեմ, հիմարի պես ընտրություններ եկում եւ ինչ որ էշեշ բաներ է հայտում հակապետական մտածողության բաներ դրսով ինքը պետք է տուն ունենա, իսկ այն մարդը որ Քարվաճարում է ապրել, ինքը շենացել է այնտեղ, ինքը տուն է զրկվել, ինքը պետք է զրկված մնա, չի կարող լինել այդպեսի բան։ Պետությունը ինքը ամեն ինչ կանի, որ ինքը ըստ էության այս մարդկանց աջակցի եւ այս մարդկանց ամեն ինչ անի այս մարդկանց ազդեցությունը թեժ, որտեղ այս մարդիկ իրականում հակապետական մարդիկ են, հակապետական մտածողություն ունեցող մարդիկ են։ Իհարկե կան մոլորված մարդիկ։ Այդ մոլորված մարդկանց հետ պետք է աշխատել։ Մոլորված մարդիկ են, որոնք հիասթափվել են։ Մարդիկ ուզում էին 18 թվականին մեծ փոփոխություններ։ Ես նորմալ եմ համարում։ Մարդը իսկապես ուզում էր, որ 18 թվականին մեծ փոփոխություն լիներ։ Մարդիկ հոգնել էին հին այդ բարքերից բաներից, որը շատ նորմալ երևույթ էր։ Բայց այդ մարդիկ տեսան, որ այս մարդը չի ստացվել, դե հիմա չստացվեց, դա ողբերգություն է, դա հասկանալ է։ Բայց այսօր, երբ որ մարդիկ կան, որ պաշտպանում են այս պարտություն բերող մարդկանց, այդ մարդկանց չի կարելի վերել արդեն, որտեղ այդ մարդկանց պահվածքը դա հակապետական պահվածք է։ Ես նույնպես եմ կրկնում, ցանկացած երկրի փորձը, Չիլիի փորձը, Թուրքիայի փորձը, պետությունը դա նաև ուժի գործիք է, ուժով ինքը սկսում է պատժել բոլոր նրանց, ովքեր պետության վնաս են տալիս։ Կապ չունի դա երկրի ղեկավարը թե շարքային քաղաքացի է, թե քաղաքացի թե հասարակական գործիչ է։ Սա է խնդիրը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այո։